Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Այս տաղավարներն են, մեծ շինություններն են տեղադրելու, որտեղ պեյջերի գրանցումն է լինելու, այդ այնտեղից մոտենալու են։ Սա ինչ է, ժամանակավոր այս հատվածին։ Սա ժամանակավոր կառույց է լինելու, բայց բավականին ամուր։ Սա այս ամբողջ շինությունն է։ Գները բավականին մատչելի են լինելու, մի տարբերություն ունեցած այս կողմից միջից ավելի մեծ։ Միջոցառումը։ Ճանապարհի հատվածը շատ փոքր ճանապարհի հատվածը ու նաև այս հատվածում են դիմացը բան չկա, թուլանում լինեն լուծում։ Սա այս հատվածը, մյուսը այս շինությունը մենք ունենք այս հատվածում, այս հատվածում, այս ռենդերի վրա այս պարիսպը արդեն չկա։ Այսինքն մենք քանդել ենք տարածքի դիմացը մինչև այն 6 մետր խորությամբ մենք արդեն փորել ենք, ներքո զենիքը չէ, որը գնում է Հայաստան, եւ այստեղ էլ արդեն, ինչպես տեսնում եք, աշխատանքները հիմա շարունակվում են, եւ Իսկ այն ճանապարհը, որ մասին խոսում են, այդ շարունակությունն է, պարոն, մինչև Երևան։ Երևան մոլը էվակուացիոն ճանապարհ է։ Իսկն ամեն տենտը 1700, 1700։ Այսինքն, ընդհանրապես տարածքում եղնու ժամանակ 7000 մարդ կգտնվի։ Ամբողջ։ Այո, Green Zone-ում ավելի շատ մարդ, շարժը շատ կլինի, Green Zone-ը այստեղ չէ, դա կարելի է Չէ, համարել, չէ, այստեղ ուզում եմ հասկանալ եղնու ժամանակ։ Մեկ օրյա մեջ մի պատկանում է 7։ Ու զուգահեռ գնալու է գնալու։ Պարոն վարչապետ, այստեղ հիմնականում լինելու է երկու բաներ։ Նմանատիպ բուֆեր է լինելու, էքսպո տարածքներ է լինելու, դրան գումարած երկրների համար աշխատանքային գրասենյակներ։ Շատ երկրներ իրանց Ինչ են ցույց նախարարների տալիս։ Հաջողության պատմություններ, իրանց ծրագրերը կամ հիմնականում օրակարգային հարցերին վերաբերյալ իրանց դիտարկումները, կանչում են ըստ քննարկումները, ստեղ են կազմակերպում։ Ու շատ ժամանակ նաև երկրները ունենում են մեծ պավիլյոններ, մեծ պավիլյոններում արդեն առանձին փոքր դահլիճային հատված է լինելու, որտեղ որ նաև այդ քննարկումները իրանք կազմակերպում են։ Սա էլ նմանատիպ գրասենյակների համար պայմաններ են։ Այսինքն գրասենյակ կունենան, որը կլինի ընդունարանով, առանձին իրանց պատվիրակության ղեկավարի համար սենյակով աշխատանքային, կլինեն նաև այս տարբերակները։ Վերակառուցվող մակերեսը Մերիդիան Էքսպո կենտրոնում 65000 քառակուսի մետր ֆինանսական միջոցների չափում, թեքահարթակի հետո իրանք ավելացրեցին։ Որոշակի տեսարան կունենա, պատրաստ լինելու ժամանակ միգուցե դուք էլ ուզենաք տեղ մեկ հյուրասենյակ կազմակերպել։ Ասում ենք ունենալու, որտեղ Հայաստանի Հանրապետության և ՄԱԿ-ի դրոշները բարձրացվելու են, համալիրի մեջտեղի հատվածում վերանորոգման աշխատանքներ են, փոքր ֆոնտաններ են։